հիմնական նպատակները, որոնց եմ առաջնորդ կենանք, դա հենց հենց սահմանված ծառայության հանրությունով և նախի երեք տարվա գործողություններով, փոքր բիզնեսի շահերի պաշտպանություն, փոքր բիզնեսի միջավայրի բարելավում, ես համար շատ կարևոր մաս պետություն մասնավոր հատված երկ ուսուցյան ապահովում, ստեղ լուրջ խնդիր ունենք փոքր բիզնեսի մոտ մանավան, բիզնեսի ազեկվածության բարձրացում, ընդունելության բարելավում, պետության կողմից իրականացվող բարեփոխումների աջակցություն, ուսումնակության բարձրացում և իհարկե, որ միշտ տերանում ենք ԿՄԶ-ի վիճակագրության բարձրացում։ Ինչպես նշեցի, տիրախային խումբ ընտրվեց ԿՄԶ-ն և առավել խոսելի, գիտեք, որ վերջին այլ վիճակագրությունները ցույց տալիս, որ ԿՄԶ-ի կեսից ավելին, մոտ 60%-ը հենց երկօքր բիզնես են, այսինքն մինչև 100 միլիոն տասաշատով ունեցող բիզնեսներն են, և շատ-շատ մեծ խնդիր ենք ունենում ենք իրանց ներգրավելու ասոցիացիայի ընդհանրապես հասարակական գործունեության մեջ, որովհետև հանդիպումների ընթացքում տեսնում ենք, որ իրանց մոտ կա մեծ վստահության պակաս բիզնես ասոցիացիաների ունեցությունների նկատմամբ իրազեկվածության ցածրման կարգ և հասարակական գործունեության զբաղվելու անտարբեր նկատմամբ շատ մեծ անտարբերություն, այսինքն բացի որ մենք օրինակ մեր նույնիսկ խորհրդին քննարկեցինք, որ անձնավճարների հավաքատրելու և այլնի խնդիր ունենք, բացի անձնավճարից, երբ որ իրեն նույն այդ ԿՄԶ-ին ասես արի անվճար գնանք ես քննարկման և այլ պետությունը ուզում այս բանը փոխի, նույնիսկ այդ ժամանակը դրամադրելու ցանկության պակասը կա։ Անցած երեք տարիներին եթե փորձենք ասել, թե ինչ հիմնական խմբերի գործունեության վրա մեր ռեսուրսը ծախսվել, այսինքն ինչի վրա ենք ավելի շատ ուժեր ծախսել, դա առաջին տեղում օրենսդրական փոփոխությունները, նոր հայեցակարգերի ներկայացումը, պետությունը ասնավոր հատված երկխոսության ապահովումը, իրազեկման միջոցառումներ, վերջին մի տարվա ընթացքում արդեն միջազգային ինտեգրացիա, կոնկրետ դեպքերով բիզնես շահերի խախտումներ, այս որ կոնկրետ ասենք բիզնեսը խնդիր ունի, փորձում ենք իր խնդրի հետևից գնալ, և փորձում ենք շատ այս ամենակից ռեսուրսներ դասել դեր հասցեցել ֆինանսական կարողության խնդիրների լուծելը։ Իմ համար մեծ պատիվ է այս ասոցիացիան հիմա ներկայումս գտնվել և խոսքասել, որ և դա կապվածի իմ անձնական հարաբերություններից ասոցիացիայի ղեկավարների հետ, այլ կապված է այն հսկայական արդյունքներից, որ ասոցիացիան ունեցել է, որի մասին, որ մենք ասացինք, այստեղ նստած է իմ ավագին ես պարոն Ալեքսյանը և դուք չիտա ասեմ, մեր ասոցիացիան երրորդ տարում այս արդյունքների մի տոկոսներ չուներ, չէ, ասենք 2003 թվին, պարոն Ալեքսյանը մեր ապատողը անդամը մեր վարչության, այսինքն արվելը շատ մեծ գործ, շատ մեծ գործ արվել, և սա ուղղակի ոգևորում է, և նաև այդ անդամների աճի տենդենսները, և այլ այդ ամեն ինչը շատ է ոգևորում, երկու կարևոր ուղղ ձեր կանացել, այդ առաջինը կոռուպցիոն ռիսկերի հետ կապված բիզնեսի ոլորտում, դա հսկայած ավանաշատանք է, որ իրականացրեցին քաղաքային, մաքսային, պետական կրոնների, լիցենզիաների թույլտվությունների և ազատ տնտեսական գործակցության ոլորտներում ունենալով մի շարք հանդիպումներ, այդ թվում ոլորտի մեր գործընկերների, պետական եկամուտների կոմիտեի, ֆինանսների նախարարության, էկոնոմիկայի նախարարության, ազատ գործակցության պետական հանձնաժողովի ներկայացուցիչների հետ կազմեցին մի շատ առաջարկներ, Հակոբ Արտեր նշեց, այդ առաջարկներ ներկայացվել են Հայաստանի հարցակատար կողմից, խորհրդում կան վարչապետի հանձնարարականները, և այդ առումով հսկայած աշխատանքներ են իրականացրել, և առաջարկությունների մեծ մասը ընդունվել է, և դրանք տեղ կգտնեն հակակողություն ռազմավարության ծրագրի միջոցառումների պլան։ Այս առումով պետք է ասեմ, որ մոտավորապես մեկ տարի համագործակցել ենք և շփումներ են եղել, շատ ավիշում եմ նոր հարկային օրենսգրքի ընդունման ժամանակ մեր շփումները և ասոցիացիայի մասնագիտական կարծիքները, որոնք որ կոնկրետից որպես են ժամանակ անկախ պատգամավոր աջակցություն է եղել, որ ես կարողանամ պատշաճ կերպով պատրաստված և ընդունենալ տնտեսական այնտիների մասին, որոնք ծառացած են մեր երկիրի առջև, և նաև թե ինչ պրոբլեմներ կան,
և փորձել լոբինգ անել փոքր-ինչ բիզնեսի շահերը։